Ների հատկապես բարձրաձայնում էր այն հանգամանքը, որ վաղ հասակում ծննդաբերությունը հատկապես աղջիկների մոտ առաջացնում է հետագայում բարդություններ, ունենում են բավականին շատ խնդիրներ կապված առողջության հետ, նաև երեխայի դեպքում կարող է ռիսկերի բերել, քանի որ ռիսկային խմբում են հանդիսանում մինչև 18 տարին չլրացած աղջիկների ծննդաբերելու վտանգը, ու կարծում եմ բավականին կարևոր նախագիծ ենք բերել, և այն առումով ինչպիսի արձական կամ ազդեցություն կունենա, միանշանակ ազդեցությունը պետք է նախ փոխենք այդ մտածելակերպն ու մոտեցումը ամուսնության նկատմամբ, այսինքն բացի այն օրենսդրական կարգավորումների, նաև պետք է, որ համայնքներում անընդհատ խոսացվի կամ ինչ-որ ինֆորմացիոն իրազեկում լինի, և այլն, և այլն, հատկապես շատ կարևորում եմ այն հանգամանքը, որ այս նախագծով հանդես է գալիս Ռուստամը Բաքոյան, հատկապես իրենց համայնքում է նկատվում նման դեպքեր ավելի շատ, և այո, որպես պետություն օրենսդրական առումով մենք պարտավոր ենք այս նախագծով հանդես գալ, որպեսզի կարողանանք իրավական առումով սահմանենք, որ 18 տարին չլրացածների ամուսնությունը խրախուսելի չի, բայց շատ ավելի շատ նաև պետք է մտածելակերպի փոփոխություն լինի և համայնքներում, և փոքրամասնությունների շրջանում հատկապես։ Եվ միանշանակ խրախուսում եմ, հատկապես հաշվի առնելով ամենակարևորը իմ համար առողջության գործոնը, և կոչ եմ անում գործընկերներիս կողմ քվեարկել նախագծին։ Ես հեսա մի քիչ սատանայի փաստաբանություն կանում եմ։ Հիմա, տեսեք, 17 տարեկան 11 ամսականի ամուսնությունը ասում ենք լավ չի, իսկ 18 տարեկանի ամուսնությունը, օրինակ, առողջական խնդիրներ չկա։ Այսինքն, եթե մենք իմ ամենամեծ խնդիրը այս նախագծի հետ, որին ես կողմ եմ և սատարելու եմ և աջակցելու եմ, իմ ամենամեծ խնդիրը, որ մենք այս ինստիտուտը և այն խնդիրները, որ մենք ունենք, հստակ չենք հասկանում, որտեղ ձեր կողմից բարձրացված խնդիրները կարա տեղի ունենա նաև օրինական 18 պլյուս ամուսնության պարագայում, էլի, առողջություն, կրթություն և այլն։ Խնդրեմ։ Միանշանակ, պարոն Վարդանյան, բայց պետության կողմից որպես այդպիսին չառաջարկել, որ 18 տարին, տեսեք, մեր օրենսդրությամբ 18 տարին չափահաս անձ է համարվում, Ամերիկայի Միասնական Նահանգներում չափահաս է համարվում 21 տարին լրացած անձը, եթե իմ կարծիքն է ուզում հասկանալ այս առումով, ես կսահմանեի, որ ամուսնության ներքին շեմը լիներ 21 տարին լրացած անձանց դեպքում, բայց այս դեպքում ավելի մեծ կարծում եմ աղմուկ կբարձրանար, որովհետև դեռ 18-ին սովորենք, հետո նոր 21-ին հասնենք, այսպես ասած, ամեն դեպքում իմ համար ավելի հասուն ու չափահաս, որ կհասկանա և մայրությունը, և առողջությանը չի վնասի, դա 21 և 20 տարին լրացած և 21 ավել տարին լրացած անձինք են, այնպես որ այս առումով 18 տարին մենք որպես պետություն սահմանենք, ըստ մեր օրենսդրությամբ ամրագրենք, հետագայում կհասկանանք ինչպես կազդի։ Շատ բար, ես չեմ արձականքում, որովհետև իրոք, այլ հարցեր շարակի զեկուցողին չկան, խոսքփոխանցեմ Տիկին Հարությունյանին կառավարության դիրքորոշում ներկայացնելու համար։ Եվս մեկ անգամ ընդգծեմ, որ ես կողմ այս նախագծին, բայց ուզում ասեմ, որ այս նախագիծը չի վերաբերում այն խնդիրներին, որոնք դուք բարձրացնում եք։ Շնորհակալ եմ շատ ձայնի իրավունքը փոխանցելու համար, պարոն Վարդանյան, միանշանակ իհարկե համամիտ եմ ձեր հետ, որ սա լիովին չի կարողանալու փոխհատուցել կամ այն վիճակը փոխել, որը որ մենք միտում ունենք փոխելու, բայց սա գոնե առաջին քայլն է, ցույց տալու նաև պետության վերաբերմունք այս երևույթի նկատմամբ։ Իհարկե բնականաբար դա չի խոչընդոտելու, որպեսզի անչափահասները ունենան փաստացի ամուսնություններ, որոնք գրանցված չեն, և ընդհանուր առմամբ ամուսնությունների գրանցումը չի եզրահանգեն մեզ, չի բերում այն հանգման, որ ամուսնության ինստիտուտը իրականում հիմա ծաղկուն շրջան է ապրում, ցավալիորեն այդպես չէ, բայց ես գտնում եմ, որ ամուսնության գրանցումը միայն գույքային իրավունքների հետ չի կապված, և սխալ կլինի մանավանդ մեր հասարակությունում դա կապել միայն գույքային հարաբերությունների հետ, գտնում եմ, որ և ընտանիքը մեր համար դեռևս շարունակում է Փառք Աստծո մնալ սուրբ արժեք, և ընտանիքի սակրալ երևույթը որպես այդպիսին, և որպես հասարակության հիմնական բջիջ, և դրա առողջ բջիջ լինելը մեր հասարակության
հասարակության եւ պետության ու պետականության համար կարեւորագույն հիմնակարերից է եւ մենք հիմք ենք դնում ամուսնության գրանցմանը այս համատեքստում, ոչ միայն այն համատեքստում, որ սա գույքային իրավունքների որոշակի պաշտպանության հնարավորություն է տալու ամուսիններին։ Ինչևէ, եթե թույլ կտաք, նաեւ իմ կարծիքն ասեմ այս ուղղությամբ, այնպես չի, որ մեր վիճակագրական տվյալները, որոնք ներկայացվել են քաղաքացիական ակտերի գործակալության կողմից, թույլ են տալիս մենք ահուսարսափով նայել այն հանգամանքին, որ 16, 17, 18 տարեկանների ամուսնությունը շատ մեծ քանակ է կազմում։ Բայց թույլ տվեք ինձ ասել, որ անգամ մեկ դեպքը, որը կարող է հանգեցնել պտղի մահվան կամ երեխայի մահվան, իսկ այս դեպքում երեխայի ինչքան էլ ամուսնությունը գրանցված է, իսկապես սարսուր է առաջացնում, եւ մենք որպես պետություն այս նախաձեռնությամբ, պարոն Բաքոյանի, շնորհակալություն պետք է հայտնեմ պարոն Բաքոյանին այս նախաձեռնության համար, իսկապես Տիկին Ղազարյանն էլ իր խոսքում նշեց, որ շատ ուրախալի է, որ հենց պարոն Բաքոյանն է այս նախագծով հանդես եկել։ Մենք որպես պետություն զուտ մեր վերաբերմունքը պետք է արտահայտենք այն հանգամանքի նկատմամբ, որ պետությունն առնվազն չի խրախուսում երեխայի ամուսնությունը, մինչև 18 տարեկան անձի ամուսնությունը չի խրախուսվում, բայց ինչպես իրենք հարաբերությունները կկառուցեն, իհարկե իրենց կամարտահայտությունն է մինչև 18-ում, թե 18-ից հետո։ Իսկապես իմ անձնական կարծիքով էլ 18 տարեկանը ամուսնություն գրանցելու համար իհարկե փոքր տարիք է, բայց դա միայն իմ անձնական կարծիքն է, քանի որ անձը չափահաս է մեր օրենսդրությամբ հետևաբար ամուսնություն գրանցելու հնարավորություն ունի։ Գուցե ձեզ կհետաքրքրի մի փոքր ստատիստիկա ներկայացնելու, 2021 թվականներին գրանցված ամուսնությունները 16 տարեկանների եղել է 5-ը, 22-ին 4-ը, 23-ին 3-ը, եւ մենք նվազման, ինչպես տեսնեք, 1-1 հատիկով տենդենց ունենք, 16 տարեկանների մասին էր խոսքը, 17 տարեկաններն արցավոք էլի շատ են, 49-ը, 26, 24, եւ մենք ունենք 18 տարեկաններ առանձնացված գրանցումները, 135, 155 եւ 55, եւ այս տարվա դեռևս կիսամյակն էլ չենք բոլորել, փաստորեն 38 հոգի արդեն ունենք 18 տարեկան, 1 հոգի 16 տարեկան գրանցված ամուսնություն եւ 2 հոգի 17։ Պետք է խնդրեմ հարգելի գործընկերներ, որպիսի թույլ տաք այս, ճիշտ ասած, ես սեռային բաշխումով չեմ վերցրել, ընդհանուր գրանցված ամուսնությունների թվի մեջ կարող եմ նաև ասել թվային բաշխվածությունը, բայց ինչպես նշեցի իմ խոսքում, ես գտնում եմ, որ անգամ մեկ երեխայի ամուսնությունը, որը կարող է հանգեցնել դժբախտության, կարող է հանգեցնել իհարկե նման դժբախտ դեպքերի չափազանց ամուսնությունը, բայց երեխայի պաշտպանությունը պետության սուրբ պարտականությունն է եւ մենք այդ պարտքը ստանցնել ենք եւ պիտի խնդրեմ, որ դրական արձագանքեք եւ դրական քվեարկեք այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հարությունյան, քանի որ դրամատուրգությունը բոլորի համառայինն է եւ դրամադրող է, նաեւ գործընկերներ հնչեցնում են, նաեւ վերին շեմ նախատեսել ամուսնության համար, այսինքն պայմաններ, ինչ եմ ասում, որ մեր հանձնաժողովում մենք ես ենթադրում եմ, մենք մեր հանձնաժողովում դեռ մենք ամուսնություններ տեսնելու ենք, որտեղ բավականին երիտասարդ է հանձնաժողովը որպես այդպիսին, հա, եւ երևի ինչ-որ շեմ դնենք, որ պարտավորություն լինի, որ միշտ X տարիքը պետք է ամուսնանանք եւ վերջ, եւ փակենք այս թեման, հակառակ դեպքում նախատեսենք քրեական պատասխանատվություն, սա իհարկե մի քիչ ռիսկաթափվելու համար։ Տիկին Հարությունյան, ես մի հարց ունեմ ձեր փլուտությամբ, եթե այլ հարցեր չկան, էլի կառավարության ներկայացին, ես մի հարց ունեմ, տեսեք, ես համաձայն եմ ձեր բերած թվերի հետ եւ շատ ուրախ եմ, որ վիճակագրական տվյալներ եք բերել, բայց շատ կխնդրեի նաեւ այդ տարիքում այդ տարիքի մայրերի կողմից ունեցած երեխաների վիճակագրությունը բերեիք եւ կորելացիա անեինք այս երկու երևույթների միջեւ, որտեղ եթե մենք ունենք ընդհանրապես 15 ամուսնություն, օրինակ 16-17 տարեկանում, բայց այդ ժամանակահատվածում ունենք 16 տարեկան մայրերի կողմից ծնունդ, որը 200 է, 300, ուրեմն խնդիր ունենք, ուրեմն ես հարցը չի լուծում, մի հատ ես, եթե ունենք այդ տվյալները, Տիկին Ղազարյան, խնդրեմ ելույթի ժամանակ, եթե դուք ունեք, Տիկին Հարություն, խնդրում եմ այդ կորելացիան ներկայացնենք, որովհետև ինչի եմ ասում, որովհետև այն դուք էլ անդրադարձաք այդ հարցին, որ ընտանիք, երեխա եւ պարոն Բաքոյանը, ընտանիք, երեխա եւ առողջություն, բոլորս այդ տեսանկյունից ենք նայում խնդրին, եւ շատ կարեւոր կլինի մանայենք, մենք դե յուրը իրավական գրանցված ամուսնություններ ինչքան ունենք եւ ինչքան ունենք փաստացի ամուսնություններ, որոնց արդյունքում անչափահասների անչափահասներ ունեցել են երեխաներ, եւ եթե այս կորելացիան
համապատասխանում է մեկը մյուսին, ուրեմն մենք խնդիր չունենք։ Եթե մենք ունենք խնդիր եւ երեխաների ծնելիությունը անչափահաս մայրերի կողմից շատ ավելի բարձր է, ուրեմն ուծը սա անհրաժեշտ, բայց ոչ բավարար նախագիծ է ընդանալու համար առաջ։ Խնդրեմ։ Երեխաների ծնվելու առումով ես վիճակագրություն չունեմ, մոտավոր տվյալներով ունեի այն վիճակագրությունը, որը վերաբերում էր գրանցված ամուսնությունների պարագայում ծնված երեխաներին, եւ դա 90 եւ ավելի տոկոսն է գրանցված ամուսնությունների ծնված երեխաների, իսկ չգրանցված ամուսնությունների մասով ծնված անչափահասների կողմից ծնած երեխաների մասով այդպիսի վիճակագրական տվյալ ցավոք հիմա ձեռքիս տակ չունեմ, բայց խոստանում եմ, ինչեւ երկրորդ ընթերցում անպատճառ ունենալ դա, որպեսզի արդյոք մի քիչ ավելի բան անեմ, էլ մի քիչ ավելի արտասնեմ իրավիճակը, իսկ կարող է տվյալները միջև լիագումարուն քննարկվել ժամանակահատվածը բերեք միջև երկընթերցում չստացվի։ Իհարկե կարող են անպատճառ, բայց սա չի նվազեցնում այս նախագծի կարևորությունը իրականում, նույնիսկ եթե ձեր մտահոգությունը հիմա հակառակը ավելացնում է, որովհետև մենք փաստացի ինչ ենք անում այս նախագծով, մենք ազդակ ենք հաղորդում մեր հասարակությանը, որ անվաղ ամուսնությունները խրախուսելի չեն, եւ ոչ միայն առողջապահական նպատակով, այլ զույտ անպայճառով, որ իրենք պատրաստ չեն իրականում ոչ ֆիզիկապես, ոչ հոգեբանորեն, ոչ սոցիալական գիտակցությամբ կազմելու ընտանիք, իսկ ինչպես իմ խոսքում նշեցի, ընտանիքը մեր հասարակության հիմնասյունն է, մենք չենք կարող դրա քայքայումը թույլ տալ։ Շնորհակալություն, համաձայն եմ լիովին ձեր հետ, ես ողջունում եմ այս նախագիծը, շատ ուրախ եմ բարում, հենց որ պարոն Բաքոյանն է վերել այս նախագիծը, որովհետև եթե օրինակ բերեի ես կամ դուք կամ ին ղազարան, որովհետեւ մեկ սա կարար այլ շարակումների տեղի կլիներ, որովհետեւ կան նաև տրադիցիոն իրավիճակներ, երբ օրինակ տարիք ամուսնության շատ ավելի ցածր է եւ այդ ցածրը դիտարկում է հենց նորմալ տարիք, բայց այդ զուգահեռ ես ինչ եմ ես հարցերը բարձրացնում, որպեսզի մենք միայն չսահմանափակենք ֆորմալ, всё ամուսնությունը 18 տարեկան է եւ վերջ, եւ փաստացի ունենանք ամուսնությունների քանակ, փաստացի հարաբերություններ, փաստացի երեխաներ, եւ սա ունենanak մի իրավիճակ, եւ կարծես թե ֆորմալ դե յուրը մեր մոտ ամեն ինչ նորմալ է, բայց դե ֆակտո մենք ունենք խնդիրներ, բայց համաձայն որ այս ազդակը եւ այս քննարկումը չափազանց կարեւոր է, որ մենք կարողանանք նման իրավիճակներին չբախվել նաեւ հետագայում։ Այսքան։ Այլ հարցեր չկան, ելույթների կարիք տեսնում եք։ Ոչ։ Բեսնես հետաքրիր, ուրեմն ես նայում եմ այս քննարկման ընթացքում, ուրեմն պարոն Բաքոյան, նայեք, ուրեմն աղջիկները սովորաբար նայում են այս հարցով, գիտեք, ամուսնությունը, մայրերը, այս մայրերը այստեղ կան, էլի, բոլորը ուշադրություն են դնում, դա 18 տարեկանը փոքր է ամուսնությամբ, ի՞նչ է նշանակում 18 տարեկանը։ Եվ մի հատ էլ հետաքրիր բան կա, որ 18 տարեկաններ որստեղ լինեին, իրանց կթվար, որ իրանց համար շատ է լավ բարձր տարիքը ամուսնության համար։ Լավ, շատ բարի։ Դրամարությունները ամուսնանտանականից տեղափոխենք քվեարկության դաշտ։ Հարգելի գործընկերներ, եզապակիչ ելույթները մոռացաք, ներեք։ Եզապակիչ ելույթի կարիք ընդհանրապես չունեք, գինարության չունեք։ Պարոն Բաքոյան, խնդրեմ։ Պարոն Վարդանյան, տեսեք, ձեր մտահոգությունները միանշանակ հիմնավորված են տեղին են։ Օրենսդրական նախաձեռնությունը միանշանակ անհրաժեշտ է, բայց ոչ բավարար այս խնդիրը լուծելու համար, որովհետև մի շարք աշխատանքներ կան, որոնք պետք է կատարվեն, որ մենք կարողանանք հասնել այս խնդրի լուծմանը, բայց սա միանշանակ նպաստելու է։ Տեսեք, Տիկին Հարությունյանը թվեր բերեց ամուսնության տարիքային շեմերով պայմանավորված 16 տարեկանում, որտեղ 4-3-2, ես ազնվոր եմ պետք պատասխանեմ, ես դրանից ավել այդ տարիքի երեխաների հարսանեկին եմ ներկա գտնվել։ Ըստ էության դա խոսում է այն մասին, որ սրանք գրանցված ամուսնություններն են, բայց չգրանցվածների թիվը շատ ավելի մեծ է, որոնցով պայմանավորված նաև մեր հանած թվերը, որ անչափահասների շրջանում ծնված երեխաները շատ ավելի մեծ թվեր են կազմում, շատ մեծ, եւ սա եւս մեկ անգամ խոսում է այն մասին, որ եթե մենք ամուսնության տարիքային շեմը բարձրացնում ենք 18 տարեկան, սրանով արգելում ենք, որ մինչեւ 18 տարեկանները կարող են երեխաներ ունենալ, բայց եթե հարյուրավոր անչափահասներ երեխաներ են ունենում, հարյուրավոր աղջիկներ, ում տարիքը 18-ից ցածր է,
Սրանով մենք արգելում ենք, մենք այդ հնարավորությունից զրկում ենք, մենք այդ խնդիրը սրանով կարողանում ենք լուծել։ Մարդը, աղջիկը, ում տարիքային շեմը կհատի 18-ը և դրանից հետո ինքը երեխաներ կունենա, սրանով մենք մի շարք խնդիրներ ենք լուծում։ Սա հենց այն թվերը, որոնք այդ շրջանում երեխաներ ունենալու մասին խոսում, խոսում է խնդրի գոյության մասին և մեծ խնդրի գոյության մասին։ Սրանով է պայմանավորված, որ մենք խնդիրը, այո, մի մասով լուծել ենք, բայց մենք խնդիրը ամբողջությամբ չենք լուծել։ Այստեղ մի շարք գերատեսչություններ, հստակ աշխատանքներ ունեն անելու, այդ թվում նաև ոստիկանությունը։ Շատ պետք է այս հարցի նկատմամբ խիստ դիրքորոշում ունենա։ Եվ ուզում եմ ասել, որ սա որևէ համայնքի մոտ, որևէ ազգի մոտ ազգային ավանդույթ չէ։ Առանձնապես ուզում եմ մատնանշել, որ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնություններից որևէ մեկի մոտ, այդ թվում նաև եզդիների մոտ, սա ազգային ավանդույթ չէ, սա ձևավորված արատավոր ավանդույթ է, որ ժամանակի ընթացքում եկել է և մինչև հիմա մի շարք համայնքներում, այդ թվում կարող են լինել մարզերում, այդ թվում կարող են լինել նաև ազգային փոքրամասնությունների մոտ, որոնք մինչ այս պահական, բայց մենք նաև այստեղ ենք նրա համար, որ կարողանանք օրենսդրական նախաձեռնություններով, նաև մի շարք այլ աշխատանքներով նպաստել այս խնդրի վերացմանը, դեմն առնել, որպեսզի այս հարատավոր երևույթը այլևս շատ արագ տեմպերով նվազի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաքոյան, ես նաև եզակի դեպքեր առնում, բայց ես Անձնաժողովի անունից եմ ուզում ձեր թույլտվությամբ շնորհակալություն հայտնել այս նախագիծը վերելու համար և այս քննարկումը ծավալելու համար, որովհետև սա էական նշանակություն ունի, թե ամուսնաընտանեկան հարաբերությունները կարգավորելու համար, թե առողջ ընտանիք ձևավորելու համար և թե, այո, համաձայն եմ ձեզ հետ, անկախ էթնիկ, սոցիալական և այլ բնույթից առկա արատավոր երևույթը մեր հանրությունից վերացնելու ուղղությամբ։ Եթե այլ բան չկա ավելացնել, արգելի գործընկերներ, քվեարկության եմ դնում ազգային ժողովի պատգամավոր պարոն Ռուստամ Բաքոյանի կողմից ներկայացած Հայաստանի Հանրության ընտանեկան օրենսգրքում փոփոխություն կատարելու և Հայաստանի Հանրության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին, որոնք ների նախագծերի փաթեթը առաջ են դերձմամբ, պարոն Բաքոյան, նախագիծը չի լրամշակվում, չէ, այն տեքստով ենք ընդունում, որով ներկայացվել է։ Ով է կողմ նախագծերի փաթեթի ընդունմանը, ես է ձեռքը բարձնում ես պարագայում, որպես հստակլին, դուք չեք կարող, պարոն Բաքոյան, շատ հստակլին, դեմ, ձեռնպա, չկա, հարգելի գործընկերներ, Անձնաժողովի դրական եզրակացություն տվեց նշված նախագծին և առաջարկում են առաջարկել խորհրդին ընդգրկել այս հարցը, առաջ կա լիագումար նիստերի օրակարգում ով է կողմ, դեմ, ձեռնպա, միաձայն Անձնաժողովը որոշեց առաջարկել խորհրդին ընդգրկել այս հարցը գալիք լիագումար նիստերի օրակարգում, հարցը կնարկում